Ես հատկապես մեր արցախցիներին եմ դիմում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մի տրվեք այս գայթակղություններին։ Դուք եւ ձեր միջոցով մենք բոլորս զրկվել ենք մեր հայրենիքից, մեր տներից, մեր սրբարաններից։ Մի տրվեք այս ստի գայթակղությանը եւ նախ ինքներդ ձեր մեջ մի պառակտվեք, մի լսեք հենց ձեր միջից այն չարախոսներին, ովքեր փորձելու են քանդել ձեր նկարագիրը, ովքեր փորձելու են ձեզ ներկայացնել որպես թափառախումբ, մարդիկ, որոնք ոչ արժեք ունեն, ոչ մի բան չունեն, այլ պարզապես ապրում են իրենց կյանքը քարշ տալու համար։ Դուք այդպիսին չեք, եւ ձեր միջից հենց իսկ հնչող այդ քայքայիչ եւ պառակտիչ խոսքերին տեղ մի տվեք։ Եվ հենց պառակտողներին, քայքայողներին էլ եմ ասում. խելքի եկեք ուղղակի, խելքի եկեք, մի տրվեք որևէ բանի։ Մի գնացեք այն չարիքի հետևից, որը ձեզ, ի վերջո նաև ձեզ է սպանելու։ Արդեն մի անգամ սպանել է ամբողջության մեջ։ Եվ մի թույլ տվեք, որպեսզի երկրորդ անգամ սպանի։